Այսօր դեկտեմբերի 20-ին նախաքաղաքի շրջանային ժողովում տարվա վերջին նիստը տեղի ունեցավ։ Նիստի օրակարգում հետևյալ հարցերն էին. Նախաքաղաքի մունիցիպալիտետի 2023 թվականի բյուջեի հաստատման մասին։ Արարածված արդյունքով մեր 21 թվականի եկամտային մասը բյուջեի վրայի 16.460.000 լարի, որը կազմվի 5 միլիոնը ավելացված արժեքի հարկից, 8.900.000-ը ույկա հարկից, 415.000-ը նպատակային տրանսֆերից, 2.035.000-ը ձևական տվակներից և 110.000-ը ոչ ֆինանսական հատկություններից նվազեցումից։ Ասենք, որ մեր բյուջեը հավասարակշռ բաժին, այսինքն ծախսային և եկամտային մասով իրար հավասար է, ինչպես եկամտային մասը 16.460.000-ը, այնպես էլ ծախսային մասը նույնպես 16.460.000-ը։ Ախալքալակի մունիցիպալիտետի ժողովի 2021 թվականի դեկտեմբերի 28-ի թիվ 16, Ախալքալակի մունիցիպալիտետի 2022 թվականի բյուջեի հաստատման մասին որոշման մեջ փոփոխություններ մտցնելու մասին։ Այս որոնում ենք մեկ փոփոխություն, որ 22 թվականի բյուջեի հաստատեցով սոցիալական պատիժը, որտեղ որ ավելացնում ենք 40.000 լարի չափով, ասեմ, որ ֆինանսական նախարարության կողմից ներկայացված համակի համապատասխան մեր ավելացված արժեքի հարկը փոփոխվել էր 35.000 լարի գումարի չափով ավելացել էր այդ հոդվածով, և քաղաքապետը Պետրանը սոցիալական ծառայության կողմից ստացված համակի համապատասխան այդ 35.000 լարի և 5.000 լարի փոխանցիկային մնացորդից ուղղեց այդ 40.000 լարի կողմից ավելացվի սոցիալական պատիժը։ Մոսկվա վերաբերվում է միանվար օգնությունների հոդվածով, այն հանդեսացված դիմումներ, որովհետև այդ դիմումները բոլոր բավարարվեն մինչև տարեվերջյան փոխանցումները կատարվեն։ Մենք փոփոխություն ենք 22 թվականի պրոյեկտով և այդ փոփոխության արդյունքում մեր փոխանցիկային մնացորդը կազմի 13.733 լարի։ Ախալքալակի մունիցիպալիտետի 2023 թվականի բյուջեից սոցիալական օգնություն տալու կարգի հաստատման մասին, քաղաքապետարանի և շրջանային ժողովի ծառայողների հաստիքային ցուցակի հաստատման մասին, Սագրոպուլոյի անդամի գործունեության իրականացման հետ կապված ծախսերը վարձատրելու մասին, Ախալքալակի մունիցիպալիտետի սեփականություն համարվող Ազավրետ, Ալաստան, Բարալետ, Գոգաշեն, Իխտիլա գյուղերում գտնվող անշարժ գույքը ուզուֆրուկտի ձևով անհատույց փոխանցելուն համաձայնություն տալու մասին 2 տարի ժամկետով վրացական բժշկական հոլդինգ։ Մեր ունեցած գույքը տեղափոխման հարցերն են, արդեն 5-6 գյուղ ձևերն գյուղներից ուզած վերնոս տեղված է, մեր կոնկրետ աշխատեշներով համբարձրացած է, ամբին գյուղում ձևերն տեղված է, մենք հաճնենք նորից ուզուֆրուկտի ձևով 2 տարի ժամկետով անհատույց ուզած հոլդինգին, ուրեմն ուզած 5 գյուղ, ոչ ուրեմն 65 քառակուսի մետր բանը իրահողակը 100-ից 1000-ից գյուղում կուտանք։ Կուտանք Ալաստանի մեկ պունկտը, հիվանդանոցի 75 քառակուսի մետր տեղ կուտանք։ Բարալետի մեկ պունկտը կուտանք, մերկա շենքինար, 300 քառակուսի մետր կուտանք Գոգաշեն հողակետոր, որպեսի մեկ պունկտ սարկեն, և 128 քառակուսի Իխտիլա կուտանք։ Ախալքալակի մունիցիպալիտետի սեփականություն համարվող քաղաքախալքալակի Դավիթ Ամաշենեպելի փողոցի հարագից ոչ գյուղատնտեսական նշանակության հողագտորը պետական սեփականությանը հանձնելու մասին։